Այսօր Նիկոլ Փաշինյանը թիրախավորեց բուժաշխատող Արփինե Սողոյանին, ով անհետ կորած Հրանտ Պապյանին, Նիկոլ Փաշինյանի հաջորդ զոհը։ Սիրելի հայրենակիցներ, հասկացեք, թե ինչ է կատարվում։ Մեզանից արդեն մեր կարծիքի իրավունքն են խլում։ Մեզանից արդեն մեր խոսքի ազատությունն են խլում։ Մեզանից խլում են կնոջ նկատմամբ հարգանքը։ Մեր երկրին պետք է նոր առաջնորդ, այնպիսի առաջնորդ, ով գիտի կնոջ նշանակությունը և դերը հայ ընտանիքների կյանքում, այնպիսի առաջնորդ, ով կարող է սթափ գիտակցել, որ ընտանիքների սյունը դա հայ կինն է, և այդ նոր և հաջորդ առաջնորդի անունն է Սամվել Կարապետյան։ Փոփոխությունները գալիս են, ուժեղ Հայաստանը գալիս է, և փոփոխությունների թիվն է համա